Բայց ոնց որ չգիտակցում ինչ է կատարվելու։ Այդքան բացատրեցի, այդքան խոսեցի, հիմա չգիտեմ արդյոք գիտակցելու է ինչ է եղել թե չէ։ Ես մոտը կմնամ, ես գիշերը չեմ քնի։ Հա, չքնես։ Մհերի վիրահատությունից մի քանի տարի հետո, երբ որ հորեղբորս խոսքերով մայրս որոշել էր, որ չի լսելու Մհերին ու պատրաստվել էր վերադարձի, հենց նույն օրը առավոտ ձերբակալել էին Մհերին։ Ու տարիներ շարունակ ես միայն Անիկի ու հորեղբորս խոսակցություններից էի իմանում մորս ու Մհերի մասին նորությունները։ Ամեն տարի գարնանը, այսօր Armenia TV-ի եթերում։